Կիրակի օրը Գյումրիում ռուսական ռազմաբազայի զինծառայողների մասնակցությամբ միջադեպ է եղել։ Ըստ բազայի մոտակայքում գտնվող Ռոսիա մսամթերքի վաճառակետի սեփականատիրոջ 3 հարբած զինծառայողներ են մտել խանութ, ու քանի որ իրենց վատ են պահել, աշխատակիցները նրանց դուրս են հրավիրել։ Սեփականատերը, որ չցանկացավ ներկայանալ ու տեսանկարահանվել, բայց համաձայնեց ձայնագրվել, պատմեց, որ 3 զինվորները 10-15 րոպե անց վերադարձել են մի քանի անգամ ավելի մեծ խմբով ու ծեծել խանութի աշխատակիցներին։ Խմած իրանց անշնորհ պահելուց հետո դուրս հրավիրեցինք, որից հետո վիրավորված գնացին, մոտավորապես 15-20 հոգով վեգան հարձակվան խանութի աշխատողների վրա, հաճախորդների վրա։ Հա, դիվիզիան են բերել, այսինքն ասենք մեկը ու ոֆիցերներ էին, այսինքն լավ որ նաճանիկ դիվիզիան չի եղել, թե չէ սաղ դիվիզիան պետք է բերեր, էլի տանգերով պետք է այլ։ Խմած ա, ռուսը ինչ կրնա ուզե, ինչ բան, ինչ պետք ուզե, ինչ հասկնա, որ ինչ էլ ուզե։ Այդ 3-ը հարբած։ Հա, ինձ ձևի էին հարբած։ Չապելուց հետո 1005 է ցույց տվել, այսինքն եթե 1005 ցույց կուտա, այսինքն խմածության թունավորում բերի կարիաշկա կգոշվի։ Ինչ էլ մարդուց ինչ կրնա սպասես։ Տեղում տարը չապել են, էլի տեղում չի վիճակի էին, որ տեղում է բան չապեին։ Վաճառակետը ոստիկանության բաժամունքի հարևանությամբ է, տարածքում նաև պարեկներ են եղել, բայց ըստ սեփականատիրոջ նույնիսկ այդ հանգամանքը չի կաշկանդել զինվորականներին։ Ցերե գորով պարեկները կանգնած, ոչ վախ, ոչ բան, ոչ մի բան, ցելել սրանք չեն վախենում։ Պարդոնյալ, իհարկե, հա։ Եթե ոստիկանությունը շուտ չասներ, ով գիտեր ինչ դեղներ հետո։ Հենց ոստիկանության կողքը։ Ասած մարմնական վնասվածք ստացած աշխատակիցները տեղափոխվել են Գյումրի բժշկական կենտրոն։ Որևէ մեկին վնաս։ Իհարկե։ Հա, քիթն է ճարտը, ուղեղից հնցում ունի։ Հիվանդանոց Գյումրի կենտրոններ չի մնացել, չի բարգի դուրս է եկել։ Իհարկե։ Դա լուրջ վնասվածքներին չղկեն, եթե մարդու քիթը կոտրվածք ունի, ուղեղից հնցում ունի, մեկի գլխին են հարվածը, հաճախորդներից են զարգի փախել են հաճախորդներից։ Գյումրու բժշկական կենտրոնից ազատությանը փոխանցեցին, որ այդ օրը միայն մեկ հոգի է քթի կոտրվածքով իրենց մոտ տեղափոխվել, նրան բուժօգնություն են ցուցաբերել։ Սեփականատերն ասում է, ռուսական ռազմաբազայի զինծառայողները միշտ են առևտուրել իրենց խանութից, բայց նման դեպք առաջին անգամն է պատահում։ Արդյոք մտավախություն չունի, որ այս միջադեպը կարող է շարունակվել։ Ոչ մի մտավախություն չունի։ Մենք իրանցից ոչ էլ վախենանք, որ Յամանգիրի մտավախություններ ունենանք։ Հաճախ են օգտվում։ Հաճախ, հա, իհարկե։ Այս նման դեպքեր չի եղել։ Տարածքում տեղադրված տեսախցիկներն ամբողջը ֆիքսել են, ասում է սեփականատերը։ Ոստիկանությունից ազատությանը հաստատեցին, որ ծեսկրտուք եղել է, 3 հոգի է ձերբակալվել, բայց անուններ չհայտնեցին։ Իսկ հնչականից միայն փոխանցեցին, որ քրեական վարույթ է սկսվել, նախաքննություն է ընթանում։ Առայժմ պարզ չէ, արդյոք 3 ձերբակալվածներն էլ ռազմաբազայի զինծառայողներն են, եւ ինչ խափանման միջոց կընտրվի նրանց նկատմամբ։